מר איו, מר אשחר דקנו וראיה, בדר הזמנר, מהדר הזמנר, יגר השרז'ר, הובר, דרפר ויג'קנר, וורווחי גמטנן מזי, סגיין מר אסוואצה, איר זרקיר אורייב, מגה צ'יגר נער אסטוזו צר כפרנל, גם אנור תמגן על פארקל נאירן. Հիմա պիտի խնդրեմ Արփի Քրոջմե, որ գա եւ մեզ երկերով առաջնորդեւ աշտամունքի։ Բարի լույս սիրելիներ, Պարկ Աստծո այսօր յակ տվավ, տեսողություն տվավ, ազատություն տվավ, խաղաղություն տվավ, եկեղեցվորդները բաց են եւ գնանք զինքը պաշտել, միշտ ուրիշ երկիներում մեջ ատկարելի չէ։ Պարկը Աստծո 501-րդ երգը երգենք, անչափ սիրեց Աստված մեզ, որ իր միածին որդին տվավ, մեզ ազատագրեց մեր մեղքերեն, ոչ թե միայն այդ ամեն օր մեր հետ է, մեր մեղքերը գհոգա, մեզ չլքեց միան բրգելի երթալով, ամեն օր ամեն վայրկյան մեր հետն է եւ օր մնորեն պիտի գա։ Եվ անոնք որոք պատրաստեն պիտի հափշտակվին եւ հավիտյան տերոջ հետ պիտի լանք։ Ուրախ լանք եւ ամեն օր փարթնանք այս իր մեծ սիրուն համար։ Երեք համարներն ալ երկեք շնորհակալություն Արփի Քրոջ հաշտագի ինտերակցիան համար։ Ուրախությամբ երկենք։ Երկը շուտ բիդիկա վերջին օրերը շուտով մոտ կուքան ինչ մեծ հրջվանք ունենանք որ օր մտերը պիտի տեսնենք հագարակ այս բոլոր բադ լուրերուն որոնք պիտի բադահին այս բոլոր բաները որ կտեսնենք եւ ականադես կլանք թակավոր թակավորածը շուտով բիդիկա պատրաստ լանք եւ ուրախությամբ զինք դիմավորենք առաջին երկրորդ եւ չորրորդ համարները երկենք շուտ բիդիկա մեծ ծնծությամբ եւ ուրախությամբ երկենք
վերջին, ինչ մեծ հրժման այս հուսկ ու դա, թե շատ չանցած դեր երգինք են, թակավոր, թակավորած սպիտելա, շուտ պիտի կա, շուտ պիտի կա, ուրախ պիտի զինտի մավոր ենք, արդուգ եսօր իրի գունգան կեշեր, գիտենք, որ պիտի շուտ կա, նշանք երգրի վրա բաղաց չեն, և աստ ազարդ երգինքի վրա, դերոչ վգայքը վգայեն, թե պրչի կարուստը մոտե ահա, շուտ պիտի կա, շուտ պիտի կա, ուրախ պիտի զինք թիմավոր եք, Իրիգուն գամ կեշեր, կի դենք, որ պիտի շուտ կա, մենք կա, որ ոչ մնացած ենք, հապշ տախվիկ մի դերոչքով, Իսում այս հուշչը պահենք մենք, այս իրար մխիտարենք այս հոսքով, շուտ պիտի կա, շուտ պիտի կա, ուրախ պիտի զինտիմավոր ենք, արդուգ եսօր իրի գունգան կեշեր, կի դենք, որ պիտի շուտ կա։ Ամեն դեր գսպասենք քեզի ակնկալույց։ Երբ որ նա ամբերով վերադառնա, մեր աչքերով պիտի նրա քեղեցիկ դեմքին նայինք, ուրախությամբ և փառք տալով Աստծո զավակին օդին մեջ պիտի մավորենք։ Ինչ մեծ բարք է, ինչ մեծ շնորհք է, ինչ մեծ բարքև է երջանիկ հույս Տիրոջ կողմից։ Ուրախությամբ երգենք այս երգը երեք համարներն ալ, և Տերը պարապանենք և զիրար մխիթարենք, զորացնենք, կաչալերենք, պատրաստելանք։ Եվ որ նա ամբերով վերադառնա իմ աչքերով սպիտի նրա դեմքին նայիմ, ուրախությամբ և փառք տալով Աստծո զավակին օդին մեջ զինք թիմավորենք, ոհ ինչ մեծ բարք է, ինչ մեծ շնորհք է, երջանիկ հույս է Տիրոջ կողմից, ուրախ եմ, որքան ուրախ եմ, հիշելով այս մեծ հույսը ծնծում եմ, ուրախ եմ, որքան ուրախ եմ, հիշելով այս մեծ հույսը ծնծում եմ, ահա Տերը գալիս է բյուրավոր սուրբերով և հրեշտակների փողից այնով, հաստատելու է մի մեծ թագավորություն եւ խաղաղություն երկրի վրա, հարսը պատրաստ է շուտով արի դեր, զարդարված հոգվով սպասում եմ, ուրախ եմ, որքան ուրախ եմ, հիշելով այս մեծ հույսը ծնծում եմ, ուրախ եմ, որքան ուրախ եմ, հիշելով այս մեծ հույսը ծնծում եմ, ինչ մեծ խնջույք է լինելու երգնքի մեջ, երբ որ բոլոր սուրբերը հավաքվեմ, միասին պիտի պարապանենք Աստուծո քանին, արժանի է ամեն բարքի, ոհ ինչ մեծ բարք է, ինչ մեծ շնորհք է, երջանիկ հույս է Տերոջ կողմից, ուրախ եմ, որքան ուրախ եմ, հիշելով այս մեծ հույսը ծնծում եմ, ուրախ ենք, որքան ուրախ ենք, հիշելով այս մեծ հույսը ծնծում ենք։ Ամեն դեր շուտով ենք ուր։
Thank you, Arpi Kuirer, as Keretzik, Bashtamunki Erkerun Hamar. Ayo, Menk Barakanerun Chenk Nair, Menk Urachenk, Vorovede Mercer Din Mech, Christos Gishke. Եվ այդ փարի լուրը եւ այդ անուշ հաղորդակցությունը մեր մեջ են թող ուրիշներու ամեն օր փխի նամանավանդ եւ որ եկեղեցիկ ու կանք եւ գլեցվինք իր մով երթանք եւ ուրիշներուն պատմենք այդ ուրախությունը սիրելիներ ընթերցումը պիտի ընթերցումի համար արփին պիտի հրավիրեմ այո ամեն երեք արփիներոս ծառայության մեջ են փարքը դերոցը լա Արփի Քալայջյանը ինչպես ասինք ինքը բրեյլով գգարտա այսինքն հայերենով այդ մադերով գգարտա եւ ոչ թե աչքերով հրամ է արփի Գիտի գարտամ առաջին տեսակունեցիս առաջին գլուխը Բողոս եւ Սիրվանոս ու Դեմետիոս Թեսաղոնիկեցվոց եկեղեցիիդ հայր Աստուծով ու Տեր Հիսուս Քրիստոսով շնորհ եւ խաղաղություն ցեզի Աստուծմե մեր Օրմեն ու Տեր Հիսուս Քրիստոսե Գկոհանանք Աստուծմե ամենադեն ցեր ամենուն համար ցես հիշելով մեր աղոթներուն մեջ անդադար հիշելով ցեր հավատքին կործը ու սիրո աշխատությունը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հույսին համբերությունը Աստուծո ու մեր Հորը արչեւ եւ գիտնալով Աստուծմե սիրված եղբայրներ ցեր ընդրությունը որ մեր աբետարանը ոչ թե միայն խոսքով եղավ ցեզի հաբա զորությունով ալ եւ հոգվով սրբով ու շատ աստուծյունով ինչպես գիտեք ալ թե ինչպես գեցանք ցեր մեջ ցեզի համար թուքալ մեզի ու դերոջը նմանող լալով ընդունեցիք խոսքը շատ նեղության մեջ հոգուին սրբո ուրախությունով այնպես որ թուք օրինակ եղակ բոլոր հավատացյալներուն որոնք մագետոնիայի ու ակայայի մեջ են վասնզի ցեզ մե հրճակվեցավ դերոջը խոսքը ոչ թե միայն Մագետոնիայի ու Ակայայի մեջ հաբանալի ամենտեղ ծեր հավատքը, որ թեպի Աստված է տարածվեցավ, այնպես որ ալբեջե մեզի փան բխոսին, քանզի իրենք պատմեն մեզի համար թե ինչպես եղավ մեր կով ծեր կով մտնելը եւ ինչպես թուք գուրքերեն Աստուծո դարձակ գենթանի ու ճշմարիտ Աստուծո ծառայելու Եվ սպասելու անոր որդվույն երգինքեն։ Զանիգա, որ ինք մերելներեն հարուց, այսինքն Հիսուսը, որ գազադե մեզ կալու պարգութենեն։ Ամեն։ Ինչպես կարդացվեցավ, առաջին Թեսաղոնիկեցիս առաջին գլուխը շարքը պիտի անենք 5 շաբաթներ, 5 գլուխներ Թեսաղոնիկեցիսի մեջ կա առաջին Թեսաղոնիկեցիս, եւ այդ շարքը Եստեր Քուրքիլաղբյանը պիտի առաջնորդի, այնպես որ հրավիրեմ, որ ձեր սուրբ գիրքերը բերեք, ձեր նոթի տետրակները բերեք, որպես միասնապար Աստծո խոսքը շատ խորունգեն սերդենք, աղոթենք։ Եգնավոր հայր, քեզի սրտանց փառք ու դանք այս գեղեցիկ եւ պատվական օրվան համար։ Այս արդոնության համար, որուն մեջ ամենքս կգանչենք, կգանչես, քու դանդ մեջ քեզի ապաշտելու։ Մեզի ապաշտամունքի հոգի ներդուր Տերին։ Կարողանանք բոլորովին քու արչեւ ձունկ ծրել։ Մեր հոգիով, մեր սրտով ու արջև ձունկ ծրել եւ մեր ցերքերը բարձրացնել, փարապանելու քու սուրբ եւ պատվական անունդ, դուն որ քեր իշխան ես, դուն որ իմաստուն ես, դուն որ խաղաղության իշխան ես, դուն որ չգա մեկը, որ գնա քու ցերքդ բռնել կամ քու թեմդ գնա, դուն որ ողորմության եւ շնորհքով լեցուն ես։ Դեր իմ գաղութենք այսօր նամանավան պատերազմի մեջ եղող բոլոր առաջնորդներուն համար
Ռուսիա եւ Ուկրաինի առաջնորդներուն համար եւ գաղութենք բոլոր աշխարի մեծ առաջնորդներուն համար դեր իմ գխնդրենք եւ գաղացենք որ Թուն անոնց իմաստություն դաս Թուն անոնց առաջնորդություն դաս անոնց դաս այդ հանճարը որբեսի կարողանան շուտով գեցնել պատերազմը համեր աշխության եւ խաղաղության մղել ժողովուրդը ով դեր մենք ամեն բան չենք հասկանալ բայց Թուն քիդես բոլոր քախնի անգյունները Թուն քիդես իշխաններու սրտին մեջ եղած խորուրդները եւ այն ինչ որ չար է խափանե այն ինչ որ որբեսի այս երկրի վրա խաղաղության օրեր ապրինք մինչեւ Կուկալուստը Տեր Հիսուս։ Գաղութենք ով հայրիկս, որ բոլոր անոնք, որոնք պատերազմի այդ քոքին մեջ են եւ ունին գործընթացած են զավակներ, թորներ, երիտասարդներ, ամուսիններ, հայրեր, Տեր Հիսուս կխնդրեմ, որ սկավերներուն մոդենաս, որ վիրավորներուն պատտես Տեր Հիսուս, պատտես քո մխիթարությամբ։ Բանդուխներուն հետ լաս միլիոն ժողովուրդ արդեն իրենց դուներեն ելած են Ուկրաինին մեջ են եւ Տեր Հիսուս անդուներուն Թուն ողորմիս Թուն շնորհք անես շադեր անոնց տակուկ ճաշերով գթիմավորեն Տեր Հիսուս օրհնես անոնց որոնք իրենց գծարայեն եւ մեզի իմաստությունը դաս որբեսի շարունակապար աղոթենք խաղաղության համար Ով դեր այո, գտեսնենք, որ այս աշխարը մեծ աղբամանի պես է, որուն գափարի չգամած կամած գփացվի, եւ գտեսնենք չարությունները գշատնան, պատերազմները գշատնան, աղետները գշատնան, բայց դեր մեր աչքերը քեզի գթարցնենք, ով դեր ողորմությունով այցել է մեր Հայաստանը, անոր սահմանները, անոր մեջի երիտասարդությունը, Տեր Հիսուս Թուն մղե քեզի համար զորավոր կանգնելու գաղութենք լիբանանի համար անոր աղքատացած ժողովրդին համար Տեր Հիսուս ողորմությունով այցել է եւ ինչ որ մեր եկեղեցիներուն եւ մեր յունիոնին օրհնություն գտած դուր որ ադոնք շուտով հասնին շիրակ աղբյուրներուն գաղութենք մեր հիվանդներուն համար հայրիկս գիտենք որ գաղութեմ Սիրվարդ Քրոջ աղջիկին համար որ Հայաստանի մեջ գործողություն պիտի ալլա եւ Մարլենե անունը Թուն անոր մոդենաս գաղութենք Ռիտա Քրոջ համար եւ ուրիշ հիվանդներուն համար Հելենին համար եւ բոլոր անոնք որոնք դունին մեջ գղբված են մոդեցիր Տեր Հիսուս իրենց եւ քու խաղաղությունը քու մխիթարությունը քու լույսը քու իմաստությունը Կուպաժշկությունը Տեր Հիսուս անոնց շուրջը ողողի։ Գաղութենք Տեր Հիսուս հոս եղած բոլոր քույրերուն համար։ Շնորհակալ ենք, որ Տեր Հիսուս մեզի մեկտեղ հավաքած ես։ Այո, ժահրը դագավին վախեր կան, բայց Թուն արդեն իսկ անոր ոչը գծծնես։ Էնդեմիկ կլա։ Գաղացենք Տեր Հիսուս, որ ան չար բոլորովին մեզի չի տպնա։ Հապա օրհնությունով եւ օծությունով Լեցված այստեղ են երթանք։ Այս բահքի շրջանին դեր, այո, շադեր, Գարքիլվին, Միսուդելե, Գատ եւ Հավգիտեն գգենան ու դելեն եւ բահքի մեջ կմտնենք 40 օր։ Դեր գաղութենք, որ մեզի մեր լեզուներ բահես չար խոսելեն։ Փամփասանքե, շադա խոսութենե։ Մեր սիրտը բահես ադելութենե։ Թարնութենե եւ ոխերե մեր ոդկերը բահես որբեսի բարի լուր դանելու համար միայն երթանք մեր ցերկերը բահես դերիմ որբեսի շաղենք այնպիսի բաներ որբեսի քութակավորության համար շատեր Հիսուսի ցարնան եւ մեր փերանները լեցնես բարի լուրերով դեր Հիսուս որբեսի բարի լուրով երթանք մեր շուրջիններուն Եվ այո, բահես մեզի մինչև Քրիստոսի փառավորյալ քալուստը, որուն մեջ ագնթարթիմը մեջ Տեր Հիսուս քու երեսդ պիտի դեսնենք եւ պիտի միանանք բոլոր այն սուրբերուն, որ մեզ մի առաջ քուքով հդկացած են։ Ով դեր հիմա գաղութենք ես դեր քույր Կիլաղբյանի համար, որ իր բեռնի խոսքերը
Եվ սրդին խորհուրդները դուն գարավարես, եւ մեր սրդերն ագարավարես, որբեսի մեր միտքը հոս հոնչի դարուփերի, այլ կարողանանք կետրոնանալ քու վրա, քու Սուրբ խոսքիդ վրա, Աստվածաշունչին վրա, ամեն օր դակհած գբերես մեզի քու խոսքեդ։ Դեր իմ գաղաչեմ, որ անոր վրա կետրոնանալով, սորվելով կարողանանք քեզի հաճելի սուրբերը լալ։ Հիսուս Քրիստոսի անունով այս բոլորը կխնդրեմ։ Ամեն։ Ինչպես ասի, Էստեր քույրը 5 շաբաթներ աղվոր սերդողություն մը պիտի ինե մեզի 5 գլուխներու վրա առաջին Թեսաղոնիկեցիս, եւ ամեն շաբաթ գլուխ մը պիտի առնե, այնպես որ կխնդրեմ Էստեր քույր հրամե իրեն անձանոթ չէ, Էստեր քույրը լիբանանենի վեր բադվելի դիգին եղածե, Հայգազյան քոլեջի դնորենի քույր եղածե, և իր զավակներով հիմա հոս հանքստյան կանչված է, բայց այս շաբաթ ամեն օր արդեն պատգամ ունի, դալիկ տարբեր դեղեր, և երբեք հանքիս չէ, այլ թե իր թորդիկներուն գնայի գծարայե իր զավակներուն, և թե ալ մեզի գծարայե Աստծո խոսքը բերելով գեղեցկորեն մեր բոլորին։ Հրամ է Էստեր քույր, Էստեր քույր Կիլավյան, հրամ։ Մարդ մը ճամփորդության կպատրաստվեր և բայսակը կշտկեր, բարեկամը եկավ իրեն այցելության և մինչ այդ ինքը կշարունակե պատրաստությունը, գրեթե բայսակը լեցուն էր, բարեկամը ասավ, որ վերջացավ, պատրաստվեցար, ասավ, չէ, դագավին մի քանի բան ունիմ տնելիք, ասավ, ինչ պիտի տնես, ասավ, խոշորացույց մը պիտի տնեմ, լույս մը պիտի տնեմ, գողմնացույց մը պիտի տնեմ, գենսակրություններ պիտի տնեմ, բանաստեղծություն պիտի տնեմ, բատմություններ պիտի տնեմ, 66 քիրկերը քրատարամը պիտի տնեմ։ Բարեկամը գնայի, որ աշճապ դեղ գա իր բայսակի մեջ, աշճապ բան, որ պիտի տնեմ, դարձավ Աստվածաշունչը ցույց տվավ, ասա, որ ասի պիտի տնեմ։ Եվ այս Աստվածաշունչը, սիրելիներ, մեր ցերկերու մեջ ինչ ազատորեն տրված է, որպեսի գարտանք, սերդենք, և շնորհակալ եմ Աստծո մեջ, որ արիդ կուտա, որ այդ Թեսաղոնիկեցիսը ձեզ հետ սերդենք այս շաբաթներու ընթացքին։ Ըստ Պետրոս Առաքյալի, Հիսուսի երկրորդ կալսյան հիմնական պատճառը Աստված գուզե, որ ավելի մեծ թիվով մարդիկ իրեն թարնան, և ադոր համար դեր Հիսուս կուսացնե իրեն կալը աշխարհ, երկրորդ կալը։ Գուզե, որ դեր Հիսուս ավելի թիվով մարդիկ զինք ընդունին որպես պրգիչ, և կարնա ինքը այդպես վերադառնալ։ Առաջին անգամ դեր Հիսուս եկավ աշխարհ որպես մանուկ, երկրորդ անգամ պիտի գա որպես թագավոր։ Մանուկին և թագավորի միջև շատ տարբերություն կա, չէ՞։ Այբ և Պեն Թեսաղոնիկեցիս նամակները Պողոս Առաքյալի առաջին նամակներն են, շարքի մեջ առաջինը չեն, բայց կրված ժամանակաշրջանի մեջ այբ Թեսաղոնիկեցիսը 52 թվականին կրվեցավ Պողոս Առաքյալի կողմէ, հաջորդ տարի 53 Քրիստոսե ետ կրվեցավ երկրորդ Թեսաղոնիկեցիսը։ Ուրեմն աս երկու նամակները նշանավոր են, կարևոր են, քանի որ Պողոս Առաքյալի առաջին կրած նամակներն են, այսին ձարայթյա մեջ իր միտքը թեր թար մի ազատեն կրեր է, ձարայթյա մեջ է, գլսեք որ իրենց մասին պաներ, կգիտնա իրենց մասին պաներ, ուրեմն այս նամակները կկրե 52 թվականին և 53 թվականին Քրիստոսե ետ։ Անոնք կրված են մարդոց, որոնք կտիմակրավեն իրական հարցեր իրենց քրիստոնական հավատքին պատճառով, այսին պատճառը, որ կրեց Պողոս Առաքյալ օգնել ավադացիալներուն, որոնք Թեսաղոնիկե գաբրին, որոնք կտիմակրավեին քրիստոնական լուրջ հարցեր և հարց ունեին որպես քրիստոնյա ապրելու։ Այբ Թեսաղոնիկեցիսը հոգևոր հորմեմը նամակ մնե իր զավակներուն, հետևաբար այս նամակը պիտի անենք որպես հորմեմը մեզի եկած որպես նամակ։ Պողոս կպատկերացնե եկեղեցին այստեղ որպես ընտանիք, և եղբայրներ պարը այս քրկի մեջ 19 անգամներ հիշած է իրեն որպես ընտանիքի անդամ գսեպե ժողովուրդը, և իրենց գուղե իր խոսքը եղբայրները ասելով, իսկ 9 անգամներ ալ երկրորդ Թեսաղոնիկեցիսի մեջ կա եղբայրներ պարը։ Երկրորդ Թեսաղոնիկեցիսը կրված է
սրպակրելու սխալ կաղապարները, որոնք առնչված էին Հիսուսի Եկրորդ Քալստյան հետ։ Գիտեք, մենք հիմա Աստծո խոսքը մեր ձեռքերում մեջ ունենք, կգարտանք, կվերլուծենք, բայց այնուամենայնիվ այս գիրքերը դագավին չգան և ժողովուրդը հարցեր կունենար Հիսուսի Եկրորդ Քալստյանին։ Գիտեն, որ Հիսուս նորեն պիտի գա, բայց իրենց համար դժվար էր ասիկա ըմբռնելը։ Տենատությունը, որ կուզեմ ունել Աստծո խոսքը սերդելու մասին, հետևյալն է, որ ամեն անգամ, որ հատվածը կգարտաս, առանցին կամ խմբովին դարբերություն չներ, ման առանցին, ընդրե համար մը այդ հատվածը, որ սրտիդ խոսեցավ, ընդրե համար մը, որ քեզ նեղացուց, կամ ընդրե համար մը, որ կուզես ավելի սերդել, ասիկը թյուրինցն է Աստծո խոսքը սերդելը սիրելներ, ուրեմն ընդրե համար մը, որ կսիրես, ընդրե համար մը, որ քեզ կնեղացնե, ընդրե համար մը, որ քեզի արիդ կուտա, որ ավելի սերդես, որ աս համարը ճիշտ ինչու հոսե, և աս համարը ճիշտ ինչ կսե ինձի։ Թեսաղոնիկե, ուր է Թեսաղոնիկե, Հունաստան, Թեսալոնիկի, Հունաստանի արևդրական քաղաքներեն մեկն էր, արևդուր գտարնար և արևդրական կարևոր գործ կլար Թեսաղոնիկեի մեջ այնադեն։ Հին քաղաք է Թեսաղոնիկեն և համաշխարհային երկրորդ պատերազմին շատ կարևոր թեր ունեցած է այս քաղաքը։ Նոր գդագարանի մեջ հիշված քիչ քաղաքներն է, որ դագավին գա։ Գիտեք, հին գդագարանի, նոր գդագարանի մեջ քաղաքներ հիշված են, որ այսօր չի գան անուններով, բայց Թեսաղոնիկեն դագավին գնաս երթալ և այցելել, այդ քաղաքներն է, որ դագավին գա այս անունով և այդպես կմնա։ Ուգաս բժիշկը գպացադրե ինչպես Պողոս Առաքյալ Թեսաղոնիկե եկավ, քանի որ երբ որ Թեսաղոնիկեցիսը կգարտանք, չենք տեսնել, որ ինչպեսը սկսավ այդ տեղը եկեղեցին, այլ կտեսնենք, որ ինչպեսը սկսավ եկեցին գործ կարակելոցի մեջ։ Ուգաս բժիշկը գպացադրե, որ Պողոս Առաքյալ ինչպես Թեսաղոնիկե եկավ և ինչպես եկեղեցին հիմնվեցավ այդ տեղը։ Հատվածը գրնակ դունը լման գարտալ, բայց հիմա պիտի լսենք առաջին 4 համարները, գործ կարակելոց 17-ը, մեգեն 4 համարները։ Մի քանի հոգիներու համարներ տված եմ, Հաջիսլավ, նայեցեք, որ ինչ համար տվեր եմ ձեզի։ Հասմիկ, ուր գարտաս։ Շուրակալ եմ, ինչպես սկսավ եկեղեցին, ինչի մասին լսելով, Աստծո և Քրիստոսի ով լալու մասին։ Անոնցվե ոմանք հավատացին, շատ բնական արդայություն է, չէ, լեցում մարդ կլսե, ոմանք կհավատան, բայց հույներեն շատեր հավատացին, և այդ համար Պողոս Առաքյալ կարևորությունը դեսավ Թեսաղոնիկեի մեջ եկեղեցի հիմնելու և հիմնեց այս եկեղեցին։ Պողոս Առաքյալ հետաքրքրական մոտեցում ուներ ավետարանչության։ Անգը կործածեր Աստծո խոսքը և կհրճագեր Աստծո որդին, ասի էր իր ավետարանչության հիմը։ Այս երկու նամակներու մեջ, այբ և Պեն Թեսաղոնիկեցիս նամակներու մեջ, կրեթե ամեն հիմնական քրիստոնեական հավատքի սկզբունք հիշված է։ Միան այս երկու նամակներու մեջ, բոլոր սկզբունքային հավատքի գետերը հիշված են սիրելիներ։ Պողոսի առաքելությունը Թեսաղոնիկեի մեջ թեև երկար չէր, բայց շատ հաստատուն էր, և փաստը աս եկեղեցին էր, որ ինքը հիմնեց։ Թեև ինքը Հունաստանեն մեկնեցավ, բայց Դիմոթեոսի և Շիղայի թելադրեց, որ հոն մնան, ինքը ստիպվեցավ երթալու կրնակ նորեն գարտալ։ Եվ ասավ աս երկու իր ընկերներուն, որ օգնեն եկեղեցին
որպեսի շարունակե կոյադևել։ Դարձյալ դեսնվեցավ Աստուծոյ, և Պողոս Տիմոթեոս այս անգամ հրգեց Տեսաղոնիկե կաչալերելու համար ավադացյալները, և ատկե ետք է, որ կրեց իր առաջին նամակը դեղեկությունները ստանալեն ետ, լսելեն ետ։ Պողոս Առաքյալի նամակները որ կան, ընդհանրապես կուկան իր լսած դեղեկություններու որպես արդյունք։ Այսին մարդիկ կուկային դեղեկություն ու դա ռիպորտ կդային իրեն, գաս եկեղեցին, ասանք լավ գետեր ունի, ասանք հարցեր ունի, ասանք դգարություններ ունի, և ադոր ամմատ Պողոս Առաքյալ նամակ կկրեր, թե ոչ մեկ նամակ կկրեր ուղված եկեղեցին ընդհանրապես, գլխակիր եկեղեցին, և պետք չուներ ամեն եկեղեցի զատ գրգելու նամակ, բայց ամեն մեկուն պետքը ուրիշ էր, ամեն մեկուն հարցեր ուրիշ էր, ամեն մեկուն դգարություններ ուրիշ էր, ամեն մեկուն զորություններ ուրիշ էր։ Ավելի ուշ կրեց երկրորդ նամակը Պողոս Առաքյալ, ուրեմն ինչ կսորվինք ասկե, երեք հիմնական գետ որ կսորվինք, առաջին, թե Աստված կգործածե մարդիկ, Աստված չի գործածե ցրեշտակները, Տեսաղոնիկեի մեջ գրգելու որպեսի հոնդեղը օգտակար գործն են, գրնար հրեշտակ գրգել Աստված, չէ, Աստված ընդրեց մարդիկ, ընդրեց հրյա, որ քրիստոնյա դարձած էր Պողոս Առաքյալ և իր երկու ընկերները, Աստված դագավին կգործածե սիրելներ մարդիկ, այրեր և գիներ, որոնք նվիրված են և հնազանդ են իրեն, այսօր էլ Աստված մարդուց միջոցով կգործե գիներու և մարդուց, որոնք հավատարիմ են, որոնք հնազանդ են իրեն։ Երկրորդ բանը, որ գսորվինք, թե ավետարանը Աստծո զորությունն է դագավին փրկության համար, չէ պոխված ասիգա, աշապտարերի հետ։ Թեսաղոնիկեի եկեցի հիմնվիլը դարիներ չդևեց, Աստծո զորությունը փոխեց կյանքեր, ոչ թե ժամանակ տապեց, ժամանակ տվավ, չանք տապեց Պողոս Առաքյալ, որ ասի եկեցին հիմնվի, արդեն Աստված մարդոց սրտերուն խոսեցավ։ Երրորդ տասը, որ ասկե գսորվինք, այն է, թե Սատանան դագավին ավետարանին հակառակորդն է, հակառակորդը չէ փոխված, որ ասենք նոր ծանոթանանք, հիմա ինչպես մի քանի ամիս մեմը նոր վերյընտ մգանենք, որ COVID-19-ին, ծանոթանանք, որ նոր դեր դագավին ծանոթացումի վիճակի մեջ ենք, Սատանան հակառակորդն է, ասի չէ փոխված, ասի իրականություն է և գալածե Աստուծո ժողովուրդը։ Պողոս Առաքյալ ինչու կրեց այս երկու նամակները, մի քանի պատճառներ կուզեմ ձեզ դալ, որ Պողոս Առաքյալ ինչու այս նամակները կրեց։ Առաջին, վստահեցնելու իր բարեկամները, թե իրենք կսիրե և հետաքրքրված է իրենց մոտ, ասկյա որ բան գրնալ կյանքի մեջ, բարեկամետ լուր առնել, բարեկամետ մեսեջ առնել, բարեկամետ հեռացային առնել, բարեկամետ այցելությունը ստանալ, որ հետաքրքրված է քեզ մոտ, քեզ կսիրե, թուն կարևոր է ստակավին իրեն համար։ Ուրեմն աս երկու նամակները կրեց Պողոս Առաքյալ, որպեսի վստահեցնե իր բարեկամներուն, թե իրենք կսիրե և հետաքրքրված է իրենց մոտ։ Երկրորդ պատճառը, հաստատել իրենք քրիստոնական սկզբունքներով, հատկապես Հիսուսի երկրորդ կալստյան նյութով, նորահավատները շվարած էին, ասի Հիսուս երկրորդ կալստյան նյութով, Առաքյալը սա ձեր ֆորդերը պիտի վերադառնա օդին մեջ իրենք դուն դանելու, բայց իրենց մեջ են խումբ մգային, որ մինչ այդ մերան, ուրեմն աս հարազատներ, աս մահացողներն հարազատները հած կուտային, որ է մեր ասավադացյալ մեր ելները ինչ պիտի լան, դուն գսեսքով, որ Հիսուս պիտի կա պիտի դանի, ասոնք մինչ այդ մերան չսպասեցին Հիսուս երկրորդ կալստյան, կամ Հիսուս ուշացուց իր կալուստը, ուրեմն հապշտաղվողներում էչ պիտի լան, պիտի չլան, իրենց համար ասիգա նյութ էր, հարց էր։ Երրորդ պատճառը, հալածանքին ծառության պատճառով գարկ մահավատացյալներ գխորեին, թե դերոջ օրը հասած է, աճապ հալածանք կար, որ կսենգով ուրեմն ասե Հիսուսի օրը հասնիլը, ուրեմն Պողոս Առաքյալ կրեց այս անգամ երկրորդ Թեսաղոնիկեցի սպասադելու սկզբունքը և վստահեցնելու իրենց, որ դերոջ օրը դագավին եկած չէ, դագավին հասած չէ։ Չորրորդ պատճառը, Պողոս ուզեց սրբակրել եկեցու մեջ գարկմը դգարությունները, ինչպես հարկանքի բագաս հոգևոր առաջնորդներու համար, ժողովուրդը շատ հարկանքի բագաս ուներ իրեն առաջնորդներուն, ուրեմն իրենք, քանի որ Հիսուս շուտով պիտի գա, կմերժեին գործել,
մեկը գսեր, որ եկեցի մեջ եգուր, կամ առաջնորդը գսեր եգուր ասկոր ձր է, արդեն Իսուս պիտկա։ Դալներ առաջ 2005-ին ձևոմ առաջին անգամն էր, որ քիչ մի երկար կջամփորդեմ, դունը գցկեմ, ծավակներս քիչ մի ծեր էին, Հոլանդա ծառայությունով գրգվեցա։ Ուրեմն 15 օր վեր դուն վերադարձա, որ փլուր մը գա լվացքի։ Չի կացած աղջկանս մամայիս ցույց տվեր էի, որ ասանք մեքենաս կաշխատի։ 4 օր վերջ մեկա դրեր էր, անգե վերջ, ին օրեն մաման պիտկա, 8 օրեն մաման պիտկա, 6 օրեն մաման պիտկա, 4 օրեն մաման պիտկա։ Ես եկա 15 օրվա լվացքով, փույլ մը, փլուր մը լվացքի մեկա։ Է աս ինչ է, ասի պատրաստած ադես ադի իշեցատ օրինակը, որ այդ ադենալ մարդոց կսեն, որ ծառայեցեք դերոջ համար, ասու ավադացեք, ասի իրեք, անի իրեք եկեղեցի մեջ, արդեն Իսուս պիտկա։ Ուրեմն իրենք փախուստ կուտա ին ծառայության է, հուսամ այսօր դագավինանանք չենք։ Նոր գդագարանի յուրականչյուր նամակ ունի հադուկ պատկամ կամ օրդնություն, որ յուրահադուկ է իրեն։ Այսի մենք չենք կնարսել, որ ես 4 ավիդարանները գարտացեր եմ, ուրեմն բողոսի նամակները այն ինչ լանոնց հետ կապ ունեցող բան է, ամեն մեկ նամակ հադուկ է, յուրահադուկ է և հադուկ պանոմ նիտով մկրված է։ Շատ առակ մեկ երկու նմանություններ այպ և պենտեսա ունեցիսի մասին։ Այպի մեջ, առաջին քրկի մեջ, Քրիստոս օդի մեջ են գուկա իր եկեղեցին համար, իսկ երկրորդի մեջ Քրիստոս երգիր գուկա իր եկեղեցին հետ։ Այպի մեջ հանգարձակի կախտնի հափշտակությունն է, որ գրնա բադայլ ոյվ է ժամ, իսկ պենտեսաունիգեցիս մեջ դժվարություն և հարց, որ ծրակրված հայդակրիմը մեկ մաս թե ադոնք բիդելան վերջը պիտկա Իսուս։ Այր տեսաունիգեցիս կսե գրնա այսօր բադահիլ, պենի մեջ կսե գրնա բադայլ որոշ բադահարները ետ, ստիպվեցավ բացադրելու պենին մեջ։ Եվ այր տեսաունիգեցիս մեջ Քրիստոսի օրը գսե, երկրորդի մեջ դերոջ օրը գսե, որ նույն օրվան մասին կխոսի։ Հարցումը, որ այսօր գուզեմ ուղել ձեզ այստեղը, այսօր ինչ կնշանակե պատրաստ լալ Հիսուսի երկրորդ կալստյան։ Ինչ պիտի լացեր պատասխանը, մեկ երկու օգներ գուզեմ բաժնեցիլ, այսօր ինչ կնշանակե պատրաստ լալ Հիսուսի երկրորդ կալստյան։ Հավատարի մնալ։ Արդունը լանք աղոտենք և սուրբ կյանքեր ապրենք։ Մեկ նար եթե գուզես էլ։ Այո։ Բադրաստը լար ինչ տել է։ Հյուրը, հյուրմը եթե պիտկա, բադրաստը լար ինչ կնշանակ է մեզի համար։ Ընելիք ունինք, չէ։ Բադրաստը լար այսին մենք ընելիք ունինք և մեզի համար Իսուսի երկրորդ կալստյան կալը իր բադրաստություններ ունի, որ այս քրկի մեջ նաև գսերտենք։ Արփիկույրը գեղեցիկ կերպով գարտած հատվածը, ով որ ունի բաց իր առջևը, այր տեսաունիգեցիս առաջին գլխուն, առաջին անշուշտ 10 համարն էր, արդեն 10 համար է։ Այր տեսաունիգեցիս 1. Կարոզիչ մը ասած է, եթե որևէ ադեն գադարյալ գեղեցի կպնդրես, եթե կդնես ադ եկրեցին, հաջիս անոր անտամ մի լարկանի, որ գտատվի գադարյալը լալ է։ Կանի դեղագան եգեղեցիներ գազմված են մարդկային էյագները, որոնք պրգված են Աստուծո շնորքով, ոչ մեկ եգեղեցի գադարյալ է։ Սագայն, գարկմը եգեղեցիներ ավելի մոտ են նոր գդագարանի օրինագին, կան ուրիշներ, ինչպես Տեսաունիկեի եգեղեցին։ Եվ մենք ուրախ ենք, որ ասանք եկեղեցի մը մասին միցերտենք, որ մեզի օրինակ է։ Ինչու Պողոս Առաքյալ շնորհակալ է այս եկեղեցին համար։ Ինչ կխորիք, ինչու շնորհակալ է, մեկ ինչ է շնորհակալ գլա եկեղեցին համար։ Իրենց հավատքը բահած են, այո։ Իրենց կյանքը գծոլացն է իրենց հավատքը։ Ասոխոսկը սրպությունը հոն են, ներգայ են, այո։ Մտի գնելու գուկային, սորվելու գուկային, այո։ Ուրեմն, իրեն սիրո աշխատություն գտեսնեն, շատ լավ։ 4 գեդեր, որոնք առաջինը ընդրված ժողովուրդ, առաջին 4 համարներու մեջ է, եթե գուզեք միջ այդ նայիլ։ Գիտեք Հովաննու 17-րդ գլխում է Հիսուս կսե, որ ավադացյալներն ոմար
դեր շնորհակալ եմ, որ ինձի դվիր զանոնք։ Դեր Հիսուսի կբատկանին, ընդրված ժողովուրդ են, որոնք ընդունին դեր Հիսուսը, իրենց դվերը։ Ուրեմն, փրկությունը կսկսի Աստուծմով։ Փրկության ծրագիրը սկսեն Աստուծո քով գար արդեն։ Հանգած օրը ասված, չսավ, օ, կա ժողովուրդ ինչ պիտի լա, ասում փրկության մասին մտածեմ։ Իր ծրագրին մեջ է արդեն, սկսած է արդեն փրկությունը Աստուծմով։ Երկրորդ, փրկությունը կընդկրկի Աստուծո սերը։ Գնանք Ռոմեացի 5:8-ը լսել աջիս։ Ռոմեացի 5:8-ը։ Սակայն Աստված իր սերը, որ մեր վրա ուներ, հայտնեց, երբ էլ մեղավոր էին։ Երբ հայտնեց դեր իր սերը։ Արժանի ենք իր սիրույն։ Մեղավոր արժանի է սիրույն։ Ոչ։ Բայց երբ տակավին մեղավոր էին կսե, դերը իր սերը մեզի հայտնեց։ Սերներ Աստուծո շնորհքն է, որ կփրկե մեղավորը։ Իր շնորհքի միջոցով Աստված մեզի գուտ այն ինչ, որուն արժանի չենք։ Եվ Ադոր համար առաքյալ իր նամակը կսկսի սելով, շնորհք և խաղաղություն ձեզի Աստուծմե մեր հորմեն ու դեր Հիսուս Քրիստոսեն։ Կայ որ դուք շնորհքով փրկված եք, ուրեմն շնորհք և խաղաղություն ձեզի երկրորդ համարն է առաջին գլխում։ Երրորդ, հավատքի կարևորությունը փրկության համար։ Բողոս, Շիղա և Դիմոթեոս ավետարանը բերին Թեսաղոնիկե և քարոզեցին Աստուծո զորությունով։ Եթե Աստուծո զորությունով չի քարոզեին, Թեսաղոնիկեի մեջ եկեղեցի չէր հիմնվեր։ Իրենց դգարություններով մեկտեղ եթե հիմնեին այդ եկեղեցին, նորեն նույնի զորավոր եկեղեցի մի չլար։ Լսենք Եփեսացի 2:8-ը։ Բարձր։ Վասեն զի շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, եւ այլ ոչ թե ծեզմե, հապա Աստծո բարգևն է։ Շնորհքով փրկված եք, չնա դուք ձեր վրա առնեք սա փրկությունը։ Ես այնքան լավ մեկն եմ, որ այնքան լավ գիմն եմ, որ ամեն օր ասանք կնեմ, անակ կնեմ, դերոջ։ Գսեք որ Աստծո շնորհքով է, որ դուք փրկված եք եւ դերոջ կպատկանի այդ փրկությունը։ Հաջորդ կարևոր գետը, որ երրորդությունը փրկության գործի մեջ ներկա է։ Քրիստոնյաներ գավադա մեկ Աստուծո, որ երրորդություն է։ Եվ մեր հիմնական տարբերությունները մեկը։ Գիտեք, շատ հաճախ կարծեն գսեն, որ այլասները իսլամներն ա գսեն, որ լա իլա իլալլա, մեյան մեկ Աստված կա։ Մենք երրորդության Աստված ունենք, սակայն Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված։ Եվ հետաքրքրական բան ու գուզեմ ասել ցեզի։ Մենք փրկված ենք Հայր Աստուծմով, երբ մեզ ստեղծեց։ Փրկված ենք Որդի Աստուծմով, երբ մեզի համար մերավ խաչին վրա։ Եվ փրկված ենք Սուրբ Հոգի Աստուծմով, այդ օրը, որ լսելով Աստծո խոսքը վստահած ենք Հիսուս Քրիստոսի եւ իր զավակը եղած ենք։ Մեկը դասեմ։ Փրկված ենք Հայր Աստուծմով, երբ մեզ ստեղծեց։ Փրկված ենք Որդի Աստուծմով, երբ մեզի համար մերավ խաչին վրա, եւ փրկված ենք Սուրբ Հոգի Աստուծմով, այդ օրը, որ լսելով Աստծո խոսքը վստահած ենք Հիսուս Քրիստոսի, փրկված ենք եւ իր զավակ եղած ենք։ Հաջորդ գետը, փրկությունը կփոխի գյանքեր։ Առաքյալը դեսավ Թեսաղոնիկեի ժողովրդին գյանքերուն փոփոխությունը։ Շատ հետաքրքրական է, երբ որ անցիմը գյանքին փոփոխությունը կտեսնես, երբ որ կփրկվի դեր Հիսուսը գտնունի։ Մեկը որ չան կտապե, մեկը որ փոխելու չի գնար, Սուրբ Հոգին գնա։ Անոր համար ասկրխում եք կսե մի քանի բաներ։ Ձեր հավատքին կորձը, գուրկերեն Աստուծո դարձակ, ձեր սիրո աշխատությունը, ճշմարիտ Աստուծո ծառայելու, հույսին ամբերությունը եւ սպասելով անոր որդին երկինքեն քալը։ Ասոնք բոլոր ասկի առած ժողովուրդը չեր գիտեր ասպաները, ոչ ալ մտածած էին ասոնց մասին։ Այն անձը, որ փրկված է, Աստված նաև զինք կփոխե։ Ոչ թե գադարյալ գլա անձը, այլ փոխված գլա։ Գիտեք, հարցերը մեկը, որ մարդիկ կտիմակրավեն, որ մեկ երբ որ փրկվի, գագնգալեն, որ հանգարց գադարյալ Սուրբ մեկը լա, վայ որ բզդիկ պամը դեսնեն իր կյանքի մեն,
Վայ, ասի չեր անցյալով վգայություն դա, է հա, ինքն է։ Պրգությունը գադարյալ չի տարցնել, կպոխ է։ Պրգված, պոխված անցեր գտարցնել, եվ ադոր մասին է, որ տեսանուգեին կգրե առակյալը։ Հավատք, հույս և սեր, հավատքի գյանքի կարևոր հիմերն են, չէ։ Հիմա վերջարտյան մենք կուզենք կսել Աստծո խոսքին հետ, որ Աստծո մեծագույնը սերն է։ Բայց հիմերն են ասոնք, հավատք, հույս և սեր, և պրգության փաստերն են ասոնք։ Հավատքին հետևելու են գործեր։ Հակոբու առաքյալ գսե չէ, առանց գործերու հավատքը մեռած է։ Սերն ալ պրգության փաստ է։ Լսենք Ռոմայցից 5:5 համարը, Պողոս առաքյալ ինչ գսե Ռոմայցից 5:5. Եվ հույսը ամոթով չի ցկեր, բաս զի Աստծո սերը մեր սրտերում մեջ տարածված է Սուրբ Հոգի միջոցով, որ մեզի դրվեցավ։ Ինչ եղեր է Աստծո սերը մեր մեջ տարածված։ Ռեսիպիներ կգարտան, կսե յուղը գտնես, կդարածես ամբողջ ափսեի մեջ։ Միա մեկ դեղ եթե տնես ցեցը յուղը, նույն արժեքը չունենար։ Ուրեմն տարածված է գսե, եւ Աստված մեզ գսիրե, եւ մեզ գսը մեզի կսորվեսնե զիրար սիրել։ Զին կսիրել, եւ Աստծո դերոճմենը գիտեք ինքը կսորվեսնե մեզի։ Իսկ հույսը հավատացյալ հույսով գաբրի Հիսուսի երկրորդ կալուստին։ Երկրորդ առաջինը ինչ էր, ինչ ժողովուրդ ընդրված ժողովուրդ, առանց կրելու է պիտի գիտնաք, միտքին պիտի բայեք, առաջինը ընդրված ժողովուրդ, երկրորդը, այո, շնորհակալ եմ, չի տրած մի դարձնեի, բայց տրի այլևս, օրինակելի ժողովուրդ, 5-7 համարներու մեջ ասի գա։ Տեսաղոնիկեի հավատացյալները սիրելներ օրինակելի էին տարբեր մարզերու մեջ։ Ինչի մեջ։ Մեկը դա, որ 5-րդ համարի մեջն է, անոնք ընդունեցին խոսքը։ Հիմա երբ որ խոսքը կդրվի, ընդունող չլա, գերտա խոսքը։ Չէ՞։ Իրենք ընդունեցին այս խոսքը, որ դրվեցավ։ Անոնք հետևեցան իրենց հոգևոր առաջնորդներուն, 6-րդ համարի մեջ կսե, անոր համար օրինագերի ժողովուրդ են։ Հետևողը նշանակե նույնը ընող։ Ուրեմն իրենք իրենց առաջնորդներ ինչ որ գնային, իրենք ալ հետևեն նույնը գնային հավատքի իրենց կայլերու մեջ։ Անոնք տարաբեցան Քրիստոսի համար 6-րդ համարի մեջ։ Գիտեք ինչու այնադին տարաբեցան իրենց հավատքին համար։ Կային որ օրնակ մարդիկ կային, որ միան իրենք հավատացյալ կդառնան եւ բոլոր ասկականները եւ բարեկամները անդավադ են դակավին եւ հալածան կգրեին։ Շատ կհալածվեին, որ դուն ինչպես գիտեք լսած ենք պատմություններ, օրնակ երգիներում էր, որ ավելի իսլամական երգիր է, աղջիկ մսենք կթարնա քրիստոնյա, ընտանիքը գվրընդես ինքը դունեն, անգամ նա հետը չեն խոսի, չէ։ Ուրեմն առաջին տարու ավադացիալներն ալ ասանք հարցեր գունեն այն, ադ որ քրիստոսը գնդուներ, իր ընտանիքին գոմեն հալածանք կգրեր, եւ իսկության մեջ հալածանքը փաստերը մեկն է հոգևոր ասունության, այսին մեկը ինչպես իր հալածանք իրեն հալածանքը կգրնա գրել, որպես ավադացիալ կարևոր է։ Եվ 7-րդ համարի մեջ կսե, անոնք կաչալերեցին ուրիշ եկեղեցիներ։ Որքան կարևոր է, որ հավատացյալներ զիրեր կաչալերեն, դժբախտաբար երբեմն հակարակը գլա։ Եվ այս կաչալերանքը հավատքի ընտանիքի մեջ շատ կարևոր է։ Ուրեմն օրինագելի ժողովուրդ էին, քանի որ ընդունեցին խոսքը, հետևեցան իրենց հոգևոր առաջնորդներուն, դարաբեցան Քրիստոսի համար եւ կաչալերեցին ուրիշ եկեղեցիներ։ Երրորդ խանդավառ ժողովուրդ էր։ Ուզեմ ասեմ, ժողովուրդին է դլալիս։ Խանդավառ ժողովուրդ, անոնք թե խոսքը ստացող էին եւ թե զայն փոխանցող։ Գիտեք, ընդհանրապես մենք լավ գիշենք այն բաները, որ իդ գբատմենք։ Ես անցամ անեկդոտ մի եթե լսեմ եւ ամիջապես չի պատմեմ ուրիշին, գնամ մտքես երթալ վերջը, գնամ հիշել չի հիշել։ Բայց բանը, որ գբատմենք, մենք ամիջապես ուրիշին գբատմենք, մեր միտքը կմնա։ Ասոնք այնքան խանդավառ ժողովուրդ էին, որ իրենց լսածը փոխանցող էին, դարաձող էին, ուրիշին գուզեին տալ։ Եվ այս է յուրաքանչյուր հավատացյալի եւ եկեղեցի պաշտոնը։ Լսածս ուրիշին հետ բաժնեցի եւ անոր փոխանցել։ 8-րդ համարի մեջ է, որ աս խանդավառ ժողովրդի մասին կգարտանք, կտեսնենք։ Այդ համարի մեջ կա հրճակվեցավ բարը։ Իսկ ուտյան մեջ այս հրճակվեցավ բարը գաբունի փողի ցայն ունենալու է։
Այսինքն փողիցայինը չես կնար ծածկել շկամած նվակե։ Փողին գամած նվակել չի կա։ Փողը մեկա ցայ մգանե եւ կտնտածնե չորս կոմը։ Կսիգո աստո խոսքը փողի նման հրճագեցեք։ Փողի նման ընչեցեք, ոչ թե փսփսալ։ Գիտես Հիսուս ինձ գսիր է։ Ինչու ի՞նչ բաներ բարձր գցես ասի ծածկես։ Դու իրենք հրճագվելու ասկետի մեջ շատ լավ էին եւ բրգության ուրախ լուրն է որ գհրճագեին։ Չորրորդ ագնգալող ժողովուրդեր, որ ասի կտեսնենք վերջին երկու համարներու մեջ այս գլխում։ Հույսի համբերությունը զիրենք ագնգալող ժողովուրդի մը վերածած էր։ Իրենք հույս չունեցած ադեն, երբ որ գուրքեր կբաշտեին, անհույս ժողովուրդ էին։ Մեմը որ Քրիստոսի հետևեցան, քրիստոնյա դարձան, հանգարց ագնգալող ժողովրդի վերածվեցան, անգալող ժողովուրդ դարձան։ Երբ վստահեցան մեծ աստուծույն, որ իրենք վերցուցած եւ իրենց հույս կտա։ Լսենք առաջին Պետրոս 1:3 համարը, հաջիս։ Որդիալ է Աստված, մեր Դեր Հիսուս Քրիստոսին հայրը, որ իր արատ ողորմությամբ մեզ նորեն ծնավ գենթանի հույսին համար, Հիսուս Քրիստոսի մերելներեն հարություն արդելովը։ Ուրեմն Քրիստոսի մերելներեն հարություն արդելը հույս տվավ ժողովրդին, չէ՞, հավատացյալներուն։ Եվ սպասել կնշանակի ագնգալել մինչ այդ համբերությունով գնալ։ Այն եկեղեցին, որ իսկապես գաբրի Հիսուս Քրիստոսի երկրորդ կալուստի ագնգալությամբ գլա աշխուժ եւ հաղթական անձերու խումբը գրկնեմ։ Այն եկեղեցին, որ իսկապես գաբրի Հիսուս Քրիստոսի երկրորդ կալուստի ագնգալությամբ գլա աշխուժ եւ գլա հաղթական անձերու խումբը, ոչ թե բարդված, ոչ թե անհույս։ Մենք Քրիստոսի երկրորդ կալուստյան գսպասենք։ Եկեղեցին այսօր մենք ենք։ Եվ հարցումը, որ գուզեմ ցկել այս առաջին գլխու ավարտին, Աստծո ուզածին ես ենք։ Բամա մտածեք ու մասիտ։ Եկեղեցիդ մասին մտածեն առաջ անցիդ մասին մտածեք, այո, եթե ամեն մարդ նույնը մտածի, արդեն եկեղեցին փոխված կլինա։ Ես այսօր ինչ գետեր ունիմ, որ իմ ցանկից մեջ այս ծերդոտենեն իդ պետք է լամ օրինագելի, պետք է լամ ագնգալող, պետք է լամ խանտավար, թե ոչ ասկամ որ ընդրված ժողովուրդ եմ, ընդրված զավակ եմ Աստծո, եւ ինձի համար է իր փրկությունը։ Սակայն այդ փրկությունը պիտի չլա քախնի փսփսալով, ադի պիտի լա հրճագելով։ Դերը իմ տակավորս է, դերը իմ փրկիչս է, եւ ասիկա մեզի արիդ կուտա հրճագելու Քրիստոսի ով լալա։ Այսօր եկեղեցին տուն եւ ես ենք։ Եկեղեցին նշանակե Քրիստոսի մարմին։ Եվ մենք անդամներն ենք։ Իր ուզածին ես ենք այսօր։ Աուտինգ։ Շրագանեմ հայր, որ քեզի ես Աստված մունինք եւ խոսքդ մեր ցերկերու մեջ այսքան ազատորեն գրնակ փանալ, գարտալ, մտածել, սերդել եւ խորտածել անոր մասին, կորցնականի վերածել։ Եթե նորար այսօր գուքան քեզի այսօրվա մեր լսածները մեր մտքերուն սրդերու մեջ բայելով եւ կորցածրելով։ Մեզալ օրինագելի հավատացյալներ դարձուր դեր։ Մեր մեջ եղած սխալները վերցնելով մենք իսկապես կփրկություն ապրինք, վայելենք եւ գանանք փոխանցել նաեւ ուրիշներու։ Այսօր դու որ եկեղեցին պարգավաճի, քանի որ ես անոր անդամ եմ։ Այսօր դու որ եկեղեցին վկայություն ունենա, քանի որ ես վկայող հավատացյալ եմ։ Այս իմաստով քեզի գուքանք եւ կխնդրենք որ խոսքդ միշտ մեզ լեցնե, մեզ զորացնե եւ մեզ կաչալերե Հիսուսի անունով։ Ամեն։ Մենք խնդրեմ, որ կան անգամվա համար գարտակ երկրորդ գլուխը։ Եթե դու նգարտացած լակ ավելի գնա լավալ է դեվիլ շուանան։ Այո, շնորհակալ ենք, ես դեր քույր այս շատ օկտագար եւ բացարիք Սերդողության համար։ Այնպես որ աս բաները մեր միտքը բահենք, համար մը ընդրենք, որ մեզի շատ սիրելի է, կամ մեզի հանդիմանեց, կամ մեզի ուղություն պիտի տա եւ անոր վրա կետրոնանանք եւ շարունակենք կարդալ երկրորդ գլուխնալ։ Ուրեմն ինչպես եկեղեցին պատրաստ կլա։ Ծառայելով եւ սուրբ լալով։
Եվ այդ 4 բաները ընդերված ժողովուրդ մնենք։ Թեև եկեղեցիներու մեջ այսօր համար թեր ու թեմ շատ նյութեր գլան, բայց Քրիստոս մեզի ընդրեց եւ իրեն զավակը ռապ փրկեց եւ պետք է ճակատնից փած ուրախ լինենք, որ մենք ընդրյալ ժողովուրդ մենք։ Երկրորդ ինչ է? Օրինագելի։ Յա, ինչպես օրինագելի ժողովուրդ մգլանք։ Շատ բաներ կան, չէ՞։ Եվ խանդավար ժողովուրդ մգլանք, խանդավար գլանք միայն այնադեն, եւ որ գսպասենք Հիսուսի քալստյան, եւ շիդակ աստուծո խոսքը կընդունենք եւ ուրիշներուն կդարածենք, կարակի պես լանք, դարածենք սիրելիներ այդ քերեցիկ խոսքը եւ ագնգալող ժողովուրդը։ Լավ, մեր հայտարարությունները պիտի ենեմ, որ մեր առաջ կուզեմ, որ երկու քույրեր կան եւ մեր դրամահավաքը ունեն։ Առաջին Պետրոսի, երկրորդ Պետրոսի գլուխեն այս համարները միտքս ինգավ, երբ որ Կիլաղբյան քույրը գխոսեր, երկրորդ Պետրոս 3-ի մեջ գսե, բայց նախ ասիգակիցեք, թե վերջին օրերը ձաղր ընողներ պիտի քան, որոնք իրեն ցանկություններուն համեմատ լիտի քալեն, և պիտի իսեն, ուր է անորքալուստի խոստումը, Վասնզի թեև մեր հայրերը կնացան, բայց դեր ամեն բան այնպես կմնա, ինչպես արարածներուն սկիզբեն էր։ Եվ 7-րդ, 8-րդ համարը գսե, դերը այս մեկ բանին համար, այս մեկ բանը ձեզ մեծ ազուկ չի մնա, սիրելիներ, թե դերոջը քովը մեկ օրը 1000 դարվան պես է, և 1000 դարին մեկ օրվա պես է, ասված մենք չենք, ասված դարբեր բանի մեջ կապրի, ուրեմն 1000 դարին մեկ օրվան պես է, դերը չուշացներ իր խոստումը, ինչպես ոմանք ուշացուցած գսեպեն, հաբա երգայնամիտ գլա, վասնզի չուզեր, որ մեկը գործվի, վահ աս ինչ ողորմությունով եւ շնորհքով լեցուն ասված ունինք, սիրելիներ, մենք ալ շուտով խոսինք ուրիշներուն, որպեսի չլաթե մեկը գործվի Հիսուսի եւ որքա բոլոր գճղակ մչի մնահոս, բոլոր մեր շրջանագով անոր թիմավորենք երգինքի մեջը։ Ուրախ լուր մունինք երանքույրը Թորդիկ ունեցավ, աղջիկ Թորդիկ մա, եւ գշնորհավորենք զինքը, բոլոր այս դխրություններում էջ ուրախ լուրը լսելը շատ հաջելի բան մենք։ Այո, խնդրեմ։ Եվ երկրորդ համաշխարհային Դիգնաց Աղոտկը,
վաղը Մոնտեբելո Սուրբ Խաչ եկեղեցվում մեծ ժամը 10-ին 12 պիտի լա, ամեն մեկ եկեղեցի 20-30 եկեղեցիներ կմասնակցին, ամեն մեկ եկեղեցի է խնդրած են, որ միայն 20 հոգի ըրգեն, որ այս բարականերում մեջը առողջապահական, շատ չլեցվի եկեղեցին, ուրեմն արդեն 15 հոգի ունինք, և եթե օթոմը լա 15 հոգիով պիտի գրնանք երթալ, թե ոչ 11 հոգիով միայն պիտի գրնանք երթալ, եթե գրնակ քշել, զիս տեսեք կամ վիկի քույրը տեսեք, որպեսի կարողանաք ասել, որ գրնակ 1-2 հոգիալ թուք ձեզի հետ դանի։ Երկրորդ, անդամակցության համար մեր եկեղեցին արդեն դասընթացները սկսավ 3-3 օրյան, սիրելիներ, հոսք ու կակ, այս եկեղեցին գգշտանակ, այս եկեղեցին աստվածաշունչի իրականությունները ձեզի կբացատրվին, ինչու անդամ չլակ, ինչու միայն հյուրիբ ես կակ և երթակ, եկեք անդամ եղեք, որպեսի թևերնից սոտեք, ձարայեք և սրբության մեջը աճիք, գրնակ եկեղեցին ազնիվին կամ պատվելին ծերանունները տալ, երբեք ուշ չէ։ Երրորդ, մեր հյուրասիրության համար շնորհակալություն կհայտնեմ բոլոր անոնք, որոնք հյուրասիրությամբ մեզի կջոխացնեն մեր սեղանը դուրսը, հաղորդակցության մեր ժամանակը կջոխացնեն, եթե գուզեք տրամական գերբով օգնել միայն սուրճի համար $20 գրնակ ռոզի կրոջ տալ, կամ եթե գուզեք բոլոր հյուրասիրություն մնել, անշուշտ մենք միշտ պատրաստ ենք այդ տեսակ առատացեն հյուրասիրությունները, իսկ վերջինը ռոզի քույրը դայրեկտորին իր կովը ունի, և 30 անուններ կան, որուն դագը դագավին ձեր անունները հասցեն, իմելը, հերացայնը չէ կրված, և նաև ձեր դարետարձը սավրիտակույրը հիշեցուց, որ դարետարձը նա կրվի, որպեսի գարենանք միասին դոնել այդ դարետարձը, այնպես որ խնդրեմ, Կարոլինը արավ դետրագը դայրեկտրին է, ով հյուրասիրությունը այսօրին կպիտին է, օքեի, Կարոլինը այսօր հյուրասիրությունը պիտն է, և անհամբեր կսպասեմ այդ իր պախլավային, որ հավակված և վրան վարդի դերևներով զարդարած է, ու դելու ադիկա, շնորակալ ենք Կարոլին, միշկ ու ծերքիտ, պեղում նավոր և կեղեցիկ հյուրասիրություններով մեզի կջոխացնես սիրելիս։ Ուրեմն, այս հայտարարությունները ձեր միտքը բահեցեք նա մանավանդ անդամականը սիրելիներ և դայրեկտորին մի մորնակ, արնելով դետրագը մի թարցնեք, միայն ձեր ինֆորմեյշնը լեցուցեք և փոխանցեցեք ռոզիկ կրոջ։ Միջինքը մարդ 24 ասած էինք և մարդ 24… Այո։ Այստեղը ծերդողությունը պիտի շարունակվի, բայց վարը միջինքի մասին փոքր խորհրդածությունը, խաղեր, շատ համեղ ճաշեր, և ուրախ եմ ասելու, որ մեր վարչական քույրերը պիտի պատրաստեն ցերկյուֆտեները և սարմաները, որպեսի գիտնակ, որ այո, ձեզ մեր փոքր են դարիքով, բայց անոնք ալ հայկական ճաշեր երբ էլ գիտեն, օքեյ, կհրամցնենք բոլորդ որ կաք, և ձեր սիրելի բարեկամները բերեք, լավ արի թե սիրելիներ Աստծո խոսքը դարաձելու, չէ, և մարդ 24-ին է, ուրեմն վարը մեր պատկամեն ետքը պիտի հավաքվինք, և միայն $20 է, այնպես որ եթե ավելի կփոխի ձեր սրտեն, անշուշտ միշտ պատրաստ է եկեղեցին առնելու և դարաձելու բարերարության համար ուրիշ պետք ունեցողներով։ Ուրեմն ասոնք են մեր հայտարարությունները սիրելիներ, հիմա վերջին երգով, և Նայրի քույր կրոջ աղոտքով պիտի վերջացնենք։ Արդեն բարերը կտեսնեք այս գեղեցիկ փոքրիկ երգին, ես երգույրը հիշեցուց ինձի, 156-րդ երգն է Ելմաջյանին, պիտի տեսնենք արքան օրմը, պիտի տեսնենք Քրիստոս օրմը, և պիտի հրճագենք զայն արքա դեր ամենից, երկու անգամ երգենք, առաջին անգամ նստած, երկրորդ անգամ ոտքի, և Նայրի քրոջ աղոտքով ինչպես գույրուսա վերջացնենք։ Be
Հայր Աստված, շնորհակալ ենք որդուն արքա լալով մեզի արիտը գուդաս, որ իբր որդիներ կահիտ մոտենանք և թող որ այդ գոչումին ընդրյալ օրինագելի ժողովուրդը ըլլանք, մեր ճանկը չխնայինք ամեն օր և մեր եկեղեցի դիգիններով ասխումբին հետ ամեն օր ապրինք այդ գոչումին արժանի կյանքում։ Հիսուսի անունով, ամեն։ Ամեն։